Ուները չի աշխատում, ինչպես ասել են, ոչ խելք ունեն, ոչ էլ կենսագրություն, են կենսագրություն այնքան աղճատված, որ էլ չասած, բայց դա հիմա թեման չի, ինքը թեմայից դուրս է ընդհանրապես, խնդրում եմ այդ թեմաներն էլ մի բերեք, ով ասում է, ստուգեք կենսագրությունը, ուրեմն, մեր պահանջը հստակ է ժողովուրդ, կիչնեն, որևէ ներկա, պան Խուտինյան, բարյոց ձեզ, ձեր մասին դեր ասելիք ունեմ շատ, ուրեմն, ինչ, դուք էլ ունեք ասելիք, մենք ասելիքները կասենք, հետո դուք կասեք, ուրեմն, հետևյալն եմ ասում, մեր պահանջը շատ հստակ է, ես էլ ես պահին քնչական կոմիտեն պարզապես անօրենություն ու ապօրինություն է գործում, թեպետ նորից ասեմ, ես կամ ոստիկան հավաքել բերեն չգիրեմ ինչի համար, վերստին անհասկանալի ես, ինչից եմ վախենում, ինչու եմ վախենում, ինչ կամ վախենալու, եթե չեմ վախենում, ինչու են ես կամ ոստիկան այստեղ, անհասկանալի է, բայց դա կարևոր չի, մեզ ասում եմ, որ շատ հանգիստ եմ իրենք, շատ հանգիստ եմ, թող հանգիստ մնան, ձեր ավելի կհանգստանան, բայց մեզ իրավունք եք տալիս, պարոն այդ քնչական կոմիտեի անդամներ, պարոն Քյարամյան և մնացածը, մեզ իրավունք եք տալիս պարզապես տարբեր գործողությունների դիմելու կամ մեր պահանջները այլ կերպ ներկայացնելու, ես վերստեմ, մենք համապետությամբ սպասելու ենք, դուք էլ համառությամբ փորձեք հաղթահարել դա և որոշակի իմաստով էլ եմ ասում, ձեր ներկայացուցիչը մի, դուք կլինեք, ինչ եք ես գերված մարդկանց տեսեք, ինչ եք այն ապօրինությունները, որ գործվել են, դրանց մասին լսեք, միգուցե ձեզ չեն տեղեկացնում այդ մասին, իմանաք ինչի մասին է խոսքը, ինչ եք ես ոստիկաններին տեսեք, թե ինչու են այստեղ, երևի չեք տեսնում, հասկանաք ինչի մասին է խոսքը, շատ պարզ է մեր պահանջը, շատ հստակ է, թեպետ նորից եմ ասում, Տիկին Վարդանյանն ասեց, որ ոչ մեկին մեղադրանք չի առաջադրվել, դա արդեն մեծ հաջողություն ու առաջընթացը, բայց մյուս կողմից այն ապօրինությունները, որ գործում են և գործվելու են դեռ, շարունակաբար հող են նախապատրաստում նաև, դրանց վստահությունը պետք է ունենան, որ օրինական կյանքի են կոչված այս կառույցները, և միևնույն ժամանակ նաև մեր պահանջը մնալու է նույնը, ոստիկանության խուլիգանական շարքերը պետք է պատասխան տան, հաստը արձանագրվածը տեսանյութը ձեր աչքերի առջևը, ձեր աչքերի առջև, ձեր աչքերի առջևը տեսանյութը և պարոն Պետրոսյան, դուք պիտի վիրավորված լինեք, որ ձեզ բերել են այստեղ կանգնացնել, դուք դրանից վիրավորվեք, ոչ թե մեր ասածներից, դուք դրանից վիրավորվեք, դրանից, ի վերջո տուն եք գնում, մարդիկ ձեզ չեն արթնում, ասում են ինչու եք գնացել է պետք կանգնել, ի՞նչ վիրավորել, ձեզ վիրավորել են արդեն, ամենավերջին աստիճանով, նորից կրկնեմ, մենք եկել ենք այդ վիրավորանքը ձեր վրայից են մաքրելու, բավականը, որ վերադառնում եք, ես կան մարդ, որ գնում էին այս թաղն ու տունը, բչեն արդյունք ուր էր գնացել ես, ու ինչ էր, այդ մարդկանց վայրենի է, գնացել եք դիմացները կանգնել եք, չեն արդյունք ինչ վիրավորել, ձեզ իրենք են վիրավորել, և վիրավորում շարունակաբար, միջոց ու գործիք դարձնելով, և ես դրա մասին է մեր ասածը, որ ինչպես կարելի է, խաղաղ մարդիկ եկել են պանջը ներկայացնում, այստեղ ոստիկանական շարք մնացել է Հայաստանում, ես էլ չգիտեմ, հիմա որ անցյալ օրը իմացանք պարեք են դանակահարել, ինչու, որովհետև բոլոր գործերը թողած եկել են, ինչ անեն այստեղ, և ընդհանրապես, ինչով զբաղվեն, սա է մեր զբաղմունքը, ոստիկանության մասին օրենքը սրա մասին, ասում գնացեք զբաղվեք, հազարներով, ում անվտանգություն եք ապահովում, ինչի համար, գյուղատնտեսության փոխնախարարին, կամ են Նյու Յորք գնացող սարգավակին,
իրենից է քիչ որ մեկի անվտանգությունը ապահովում։ Իրական խուլիգաններին թողած է շենքերում բնակվող, այս, այս տեսակ, պետական շենքերում, ընկելեք մարդկանց հետևից, մի վիրավորեք, չեն վիրավորում, դուք վիրավորվում եք, դու ձեզ վիրավորել են արդեն, սարսափելի են վիրավորել, այ դրանից վիրավորվել, ասենք չեն գնում, ինչ դիգրեն դադար շենքերը պահեն, մարդիկ չեք վիրավորում, որ օդամղիչներով սենյակներում նստած են, դուք էլ արևիտակ կանգնած, դրանից չեք վիրավորվում, չեք նեղվում դրանից, գլխարկներով, հասկուսներով, ամազգեսներով, ծանր, ծանր, սև բերետներին տարել եք, հովին եք պահել, այս տղերքին բերել եք արևիտակ կանգնած է, գոնե իրենք է տոգինան հովիտակ կանգնեն։ Գրացիք տղեք հովին կանգնեք գոնե, մեր պատճառով, չես վերևների պատճառով, իզում տեղը մի արևը հանդեք։ Պարոն Պետրոսյան, դուք լավ մարդ եք, դուք լավ մարդ եք, ամեն ասած մի արևք, լավ, հետո չքննարկենք միասին։ Բարև ձեզ։ Սրբազան, ասում էի, որ հարգելի քաղաքացիներ, ասում էի, որ երբ որ Նիկոլ Փաշինյանն էր անկարգություն կազմակերպում, ոստիկանների գլխարկը հանում էին գլխից իր կազմակերպմամբ, թքում էին այդ գլխարկի մեջ, հետ դնում ոստիկանի գլխին, այդ ժամանակ մեկը սենց բարձրախոսով վիրավորանքների մասին չէր խոսում ու չէր զգուշացնում, այս կեղծիքն ու երկակի ստանդարտներից արդեն հոգնելու զզվել եք, ձեր պատիվն ու արժանապատվությունը մասնագիտական մի քիչ պահեք գոնե։ Մի վիրավորեք, ոչ մի վիրավորանք չասեք այլևս, փաստերը արձանագրեք միայն։ Մենք չենք չենք միրավորված, Հայազգը վիրավորված է, դուք ում կողմից եք, Հայազգի թե ուրիշի։ Շղթայված, շղթայված։ Երեք ժամ թե 72 ժամ։ Դուք 72 ժամ։ Ես մեր աղջիկը։ Հա։ Ես ինքս Արցախից եմ։ Արեգա Հովսեփյան, դիվանագետ էի նախկին, PhD պաշտպանած, հիմա այսօր թուրքագետ եմ, այսօր այս պահին գտնվում եմ շղթայված, քնչականի դիմաց, և իմ լողոքն եմ հայտնում, որ բոլոր քաղաքանդարկյալները պետք է ազատվեն ու Հայաստանը ի վերջո պիտի դառնա օրենքի երկիր։ Ունեմ եմ PhD-ն գիտեմ որն է, կավար վիրավորանք են չէ PhD-ի, որ ասնեցին։ PhD-ն վիրավորանք է, թե արեկա կարվա ձեղի հետ վիրավորեցի, PhD-ի ասեցի։ Կարող ենք բացել։ Մեն դոկտորան է կամ դոկտորի թեկնածուն է, չէ էստեղ թեկնածուն։ Դոկտորի թեկնածուն է, ինչ գիտությունների։ Պատմական գիտությունների թեկնածու, երիտասարդ աղջիկ, դիվանագետ կամ դիվանագիտության փորձառություն ունեցող, այսօր այստեղ ոստիկանության դիմաց կանգնած վիրավորումը, չի լամա։